Արաջն եթերում հարցազրույցն է, բարև ձեզ։ Փետրվալյան Բա, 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 ներքաղաղական հասարակությունների թեման կարելի է աստեյության քակված համարել։ Անդիմության դիտույթից հինչո գնատականները ամենայն դեպս ասվածի մասին են, ըկայում։ Կարելի է իհարցել, որ քաղաքական անդորի կարիք շատերն են գիտակցում։ Այսօր մենք կլսենք Բարգավաճ Հայաստան քուսակության նախագահ Ազգային ժողովում խմբակցության ղեկավար Նաերազ Ուրաբյանին, բարև ձեզ, տիկին։ Բարի երեկո։ Շատ բաներից տեղ անցավ։ Հա? եթե ես կարող եմ դատ են տեղի ունեցածի մասին այն որ լրջագույն իրադարձություններ տեղի ունեցան թե Բարգավաչայաստանում թե բնականաբար Հայաստան, Հայաստան, Հայաստանի ներքաղաղական կյանքում որտեղ Բարգավաչայաստանը Հայաստանի ներքաղաղական կարևորագույն եւ լրջագույն դերակատարներից եւ գործոններից է դա դեղ միանշանակ է ես հիմա չեմ ցանկանում անդրադառնալ անցյալին ես հիմա չեմ ցանկանում որ մենք գնահատական տեղի ունեցածին դա մեր քուսակցության ներքին թիննա եւ բնականաբար առաջ շարժվելու համար մենք ինքներս կուսակցության ներսում անպայմանորեն պիտի անենք լրջագույն վերլուծություն լրջագույն հետեւություններ պատճառների թե ինչու հնարավոր եղան զարգացումների նման ընթացքը որովհետեւ մենք կարողանանք կառուցել մեր ճիշտ մարտավարությունը որտեղ ռազմավարական առումով այն հիմնախնդիրները որ կային միջև հետեւարի 12-ը եւ ինչի մասին բարձրաձայնում էր Բարգավաչայաստանը դրանք դինենք անկեղծ չեն լուծվել այդ լրջագուն խնդիրները լրջագուն համակարգային մարտահրավերները երկրի արժեք ծառացած դրանք մնացել են այլ հարցը որ հիմա Բարգավաչայաստանը պիտի շտկումներ անի իր մարտավարության մեջ եւ Բնականաբար վերլուծելով նաև տեղի ունեցածը ու հետևություններ անելով տեղի ունեցածից։ Դուք նշեցիք լրճակային դերակատարներից R, R թե E։ Միանշանակ E այսօր, եւ ես ցանկանում եմ վստահաբար նշել։ Ես դուք նշեցիք մտքի հետ մտքի հետ էլ եք հաշտվելու։ Բացարձակապես ոչ, բացարձակապես ոչ։ ես նկատի ունեմ որ R եւ E, որովհետեւ Այն վստահությունը, որ կար Բարգավաչայաստանի հանդեպ միանշանակորեն կա նաև այսօր, ես ավելորդ չափազանցության դիրքը չեմ ընդունում, ես տեսնում եմ հանրային այն ակնկալիքները, որ կան Բարգավաչայաստանի, ዛ այն ոգևորում է որպես քուսակցության ներկայացուցիչ եւ մեկ բան ու մեր ընտրողը, մեր քաղաքացին կարող է վստահ լինել, մեր հիմնախնդիրները, մեր սկզբունքները, մեր գաղափարները չեն փոխվել։ Մենք մեր գաղափարներին չենք դավաճանելու եւ այն հիմնախնդիրներ, այ մարտահարա ներերը որ մենք համարում ենք երկրի համար կենսական եւ կարեւոր եւ օպերատիվ լուծման առաջեշտ նրանք մեր քաղաքական օրակարգում այն եւ առաջիկայում բարգավաճայաստանը իր նոր մարտավարությունը գրգնում է ամփոփող թողնելով իր ռազմավարական հիմնական մտեցումները իր նոր մարտավարությունը կներկայացնի հանրությանը որպես երկրի հիմնական քաղաքական ուժերից մեկը ձեր նշած վերլուծությունը հետեւությունը նաեւ բարձ քաղաքացուն է սпасվում նիանշանակ որովհետև ինչի՞ կարծում նրան ինչ է թեվությունը այստեղ սպասում նիանշանակ որովհետև Հայ... հայաստանի հանրապետության այն քաղաքացին որը ինչ որ այլ спаսումներ ուներ Բարգավաչ Հայաստանից եւ լինենք անկեղծ ինչ որ մի փունմ спаսումները չարթարացան եւ ես անկեղծ չեմ լինի եթե չասեմ որ ինչ որ մի հիաստափության պահ եղավ բնականաբար մենք հաշվետու ենք առաջին հերթին Հայ հայաստանի հանրապետության քաղաքացուն եւ բնականաբար մեր ներսում մենք նաեւ պետք է անենք մեր վերելցությունները եւ նաեւ դուք գիտեք որ Բարգավաչ Հայաստանը շուրջ ստեղծվել էր լայն հասարակական քաղաքական կոնսոլիդացիա եւ այնտեղ չէ որ այդպես ասենք աշենք ալյուսները միշտ են եղել եղել խաղաղ կոնսոլիդացիա այտ դաշտում եւ նույն բարգավաճ Հայաստանի ներսում միշտ է, միշտ չէ որ քարտիկների համակում համակում է եղել։ Դամը ոչ ես կարծում եմ որ հիմա էլ մենք ՉՊԴ ներքին խոհանոցը հրաπαրակենք որտեւ դա մեր ներքին խոհանոցն է եւ ես չեմ կարծում որ դա պիտի դառնա խաղակացին։ Խաղակացում մենք կտանք պատճառը հետևանկային հստակ բացադրություն եւ նաեւ անելիքների վերաբերյալ բայց թե ներքին խոհանոցի շա նե խնդիրներ, որոնք մենք մեր ներսում պիտի վերլուծենք եւ պիտի հետեւություններ անենք, դա մնալու է մեր ներքին խոհանոցի, մեր ներքաղաքական հարցերի։ Ինչ վերաբերում է ձեր նշած վերլուծություններին, կարծիքներին, եղան նաեւ ծայրահեղ մտոչումներ։ Ըստիս, երևի այդտեսին էին նաեւ այդ մտոչումներից մի քանիսը, որ բարգավաճ Հայաստան քուսակությունը ավարտել է իրանելիքն, այլևս քաղաքական իրականությունում անելիք չունի։ Ճիշտ կլիներ հակել կուսակցությունը դե նախ դա ես համարում եմ կներեք դեվակերման համար տգետ ձևակերպում, որովհետև միայն խաղաղականությունից հեռու մարդը կարող է մտածել, որ գուսակցությունը խանութ, օֆիս կամ բուտիկ է, որ կարող է սանալին էլ կողերpanում է, որ կարող է վերցնել եւ փակել ու պատասխանատվություն չունենալ այդպես գուսակցությունը։ Կան այդպիսի մարդ գուսակցություններ, այո, որոնց բանալին գուսակցության երևի իրենց գրpanում է եւ ինենց ցանկացած պահի կարող են իրենց գուսակցություն բուտիկը փակել կամ բացել։ Մարգավաչ Հայաստանը բազմահազար ան անդամ ունեցող գուսակցություն է եւ մենք պատասխանատվություն ունենք մեր ընտրողների առջեւ եւ եւ, և որ ես ասում եմ մեր ներ գուսակցական քննարկումները ներ քազմագեկչական քննարկումները ավարտելուց հետո մենք սկսելու ենք մարզային շրջայից այո նաեւ հաշվետվություն տալու ընտրողին քաղաքացուն մեր ընտրողին թե ինչու եղավ հնարավոր իրադարձությունների այսպիսի զարգացումը ես խոսում եմ հենց այդ պատասխանատվության մասին իսկ ինչ վերաբերում է որ բարգավաճ Հայաստանը այլևս նելիք ճունի դա ես համարում եմ ուղակի զավեշտալի գնահատական, որտեղ ես կրկնում եմ Բարգավաճ Հայաստանը այսօր նույն հեղինակությունուն ու ցեղ քաղաքական ուժն է, որ կար միգուց է, միգուց է մի քիչ այլևս այլ ռեսուրսներով, ինչը մի անգամային հասկանալի եւ տրամաբանական է, բայց այստեղ էլ մենք շթկելու ենք մեր մարտավարությունը եւ փորձելու ենք այլ միգուցե ավելի ճկուն մարտավարությամբ հանդես գալ՝ մեր ռազմավարական խնդիրները լուծելու համար։ Պեսուխները երևի ճիշտ նշեցիք, որովհետև շատերն են կարծում, որ այսօր Բարգավաճ Հայաստանը քուսակությունը այն քուսակությունը չէ, որը ղեկավարում էր Գագիկ Ծառուկյանը դրմիանշանը բնական է որ վաղը Բարգավաճայաստանի թե ղեկավարի ասենք Նվեր Մնացականյանը դա չի լինելու այն կուսակցությունը որը ղեկավարում էր Նաերա Զորահյանը դա միանշանակ է եւ դա բոլորի համար ես նկատի ունեմ թե ռեսուրսները թե նաեւ անձը որովհետեւ ցանկացած քաղաքական լիդեր ի վերջո անկախ թիմային աշխատանքի կարևորուց ունի նաեւ իր մտեցումները իր ցզմուքները ես ինքս թիմային աշխատանքի կողմնակից եմ եւ իր սկզբան հենց առաջին հանդիպման ժամանակ խաղախական թիմի եւ տարածքային կառուցների հետ դրվել է խնդիր, որ բոլոր որոշումները կայացվելու են թիմային աշխատանքի արդյունքում։ Ես ինքս թիմային խաղացող եմ, ես ինքս հարգում եմ թիմային խաղի կանոնները։ Բոլոր քուսակցություններն էր Հայաստանում լինենք անկեղծ այսօր, երբ որ բարգավաճ Հայաստանը մեղադրում էին անձի շուրջ հավակված քուսակցություն լինելու մեջ, նայենք բոլոր քուսակցություններին որտեղ է այլ կերպ եւ ես դեղից բխեցնեմ շատ կարեւոր միեզրահանգում։ Եվ երբ որ հիմա առաջարկում են գնալ սահմանադրական փոփոխությունների խորհրդանական կառավարման ես տرامավանական հարց եմ տալի ահա այսպիսի կուսակցություններով չկայացած կուսակցություններով դու ես եւ դուք դուք լրագրող ես նախկին լրագրող տեսել ենք թե ինչպես մի օրում ՀՀՇ-ից դարձան երկրապա երկրապայից դարձան հանրապետական հանրապետականից դարձան ԱԺ-ը եւ այլն եւ այլն այսպիսի այդ արտահոսքը չէ՞ չէ՞ խուսափեց եւ դա բնական է գիտեք ես կուսակցության խմբակցության քարտուղարի ղեկավարի պաշտոնում ըստեյության քաղաքական ծանրաբեռնվածությունը ին և քաղաքական թիմին ղորց ընկերների վրա է որոնք այսօր էլ ինքս հետ միասին մեզ հետ միասին բոլորըս հասկանում ենք նաև ողի լրջությունը բոլորս հասկանում ենք տեղի ունեցածը եւ այնպես չի ոչ հիմա էս կարող եմ ասել որ գիտեք փետրվարի 12-ից հետո ոչինչ չի փոխվել դա անազնիվ հայտարարություն կլինի շատ բան է փոխվել բայց նաև ուժեղ է կայուն այն կուսակցությունը որը կարողանում է հետևություններ անել տեղի ունեցածից հասկանալով պատճառները նաև եւ շարժվել առաջ գրագետ ճիշտ մարտավարությամբ մի բան կա դրան ինչու ձեր տեխնատության այլ ընտրանք չկար Ա, Եسم, ես գալիս եմ այլ entrank termինին։ Այն հա այդպես չէր, որ այլ entrank չկար, ես ինքս ասեմ, որ առաջարկել եմ ներկուսակցական կննարկումներ ու նյերոմանակ։ Անկախ որը ասեք, խանոց <coughs> որ խանոցում եմ որոշվել ձեր նշանակում կուսակցական խոհանոցում, երկուսակցական։ Ես վստահ եմ, որ մեր ողջ գործընկերներ, գործ գործ որոնք պահի ազգացության տակ կատարել են կայլ հերացել են կուսակցությունից, անպայմանորեն վերադառնալու են, ասեմ, որ մեր այն գործընկերները գործ 11 հոկիի թվում, ովքեր կուսակցության անդամ չեն, բայց մնականաբար օրենքի ուժով որ շարունակում են մնարխմբակցության անդամ, նրանց բոլորի հետ menk ունենք մարդկային շատ լավ հարաբերություններ, այսօր հենց իդենցից առնվազն 5-ի հետ, ես քննարկում եմի կարևորագույն խնդիր, ես ներից հեղասpanության առնչվող լսում ենք ուզում կազմակերպել եւ մասնակցում էին հատկապես այն մեջ падգամավորները ովքեր կուսակցությունից են։ Այսինքն դուք ըմբռնում ո՞վ եք վերաբերում նրանց ովքեր։ Գիտեք, ես կարող եմ ունենալ իր։ Շառնակ եմ միտքս։ Իսկ հետ արդին նրանց հետ այդ ճակատագիրը Բարգավաճ Հայաստան կուսակցությունից դուրս նրանք ուր են կամ ուր են գնում գիտեք իրենք պիտի Ակնարց, Իկ, իրենք ակնարկս ակնարկս հասկանալի է նայում այստեղ այլ քուսակցությունների նախընտրությունը ես ամեն դեպքում ում հետ որ խոսել եմ իսկես խոսել եմ բոլոր իմ 11 գործընկերների հետ ես քաղաքականության մեջ որևէ բան ծառայել հնարավոր չէ եւ ասել որ հնարավոր չէ որ ինչ որ մեկը ինչ, մեկ, ինչ որ մի պահի անդամակցին 1-2 ուսակցության ես նման հայտարարություն չեմ անի որտեվ ես ինձ համարում եմ պրագմատիկ քաղաքական գործիչ բայց ում հետ որ ես խոսել եմ իրենք բոլորը այս պահին այս փուլում նախընտրում են անկախ աջակցողի կառխավիճակը իսկ որոշները նաև պատրաստակամություն են ունեն հայտնել վերադառնալու ուսակցություն եւ ես կարծում եմ arachicay-ում արնոզը 2-3 աջակցողավոր որ կրկնում եմ ճիշտ կողնորոշվելու սխալ ինֆորմացիայի կամ parzapes ս խուճապային տրամադրության պահի ազդեցության տակ կահյացեց նման որոշումը կվերադառնাক ուսակցություն։ Համենայն դեպս նրանք բոլորը խմբակցության անդամ են եւ հարգելով այս քանոնակարգ օրենքը ես ինչպես շարունակել եմ բոլորին հրավիրել խմբակցության նիստերի, նրանց եւս ովքեր ուսակցության անդամ չեն, շարունակել են, շարունակելու եմ հրավիրել խմբակցության նիստերի։ Ես վերադառնամ ձեր առաջին հայտարարության փոփոխություններին հաջորդած։ Դուք հայտարարեցիք, որ Բարգավաճ Հայաստան քսակցուն այլև այսուհետև ընդդիմություն է։ Մի դիտարկում փոքրիկ ընդհանմամեն, դուք ոնց որթե ավելի շատ ընդդիմություն եք այլ ընտրանքի ժամանակ, քան երբ հայտարարեցիք, որ ընդդիմություն եք։ Մի հավելում եմ ընդհանմամեն, եղան նաև կամարողներ միթեթև այսպես, որ ընդդիմություն հայտարարելով չեն դառնում։ Ես միանշանակ համաձայն եմ, որ ընդդիմություն հայտարարելով չեն դառնում, որտեղ ես մենք Ա- ես ինքս չեմ սիրում անուններ հնչեցնել, բայց ես էլ եւ դուք էլ հրաշալի գիտենք կուսակցություններ, դիտ դիտ, դիտ խոսավոր, այսպես պաշտոնապես դե յուրը հայտարարված անդիմություն, որոնք իրենց ողջօրը անցկացնում են իշխանական միջանցքներում։ Իսկ ինչու այլ ընտրանք ձևակերպումը ժամանակին։ այո, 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 իրենց դիտ դիտ խոսավոր անդիմություն կրկնում են, որ իր ողջօրը աշխատում է։ Դա էլ Դեստրամոր ասեցի Հայաստանի բնորոշ քաղաքական է ու եւ ինչու այլընտրանք մենք ընտրեցինք ժամանակին որովհետեւ հենց այդ պատճառով որտեւ հայաստանում իրական ընդդիմության ձևավորված հասկացություն չկա եւ որ ու տեսնում ես որ ընդդիմադիր հrcակածը իր բոլոր գործողությունները ճշտում է իշխանական ճանբարի հետ ընդդվում ես այլընտրանք ձևակերպումը եւ մի դիտարկում եւս այդ կամահարնքով վերաբերողներին որ նման հասկացություն չկա այլընտրանք մի գոց է քաղաքագիտական դասագրքում չկա բայց մենք 21-րդ դարում ենք ապրում եւ երբ որ Ռուսաստանյան հայտնի олиգարխ Միխայել Պրոխորով իր քաղաքացիական պլատֆորմ կուսակցությունը հրճակեց այլ ընտրանք, չգիտես ինչու Ռուսաստանն որևէ մեկը չզարմացավ եւ չասեց՝ օ՜, գիտեք, դա քաղաքագիտության կանոններին հակասում է։ Այո, երբ որ դու տեսնում ես որ անդիմադիր դաշտը աղճատված է, միգուցե ավելի ճիշտ է այս փ <li> <li>այս բահին ընտրել այլ ընտրանք ձևակերպումը, իսկ ինչու հիմա ընդդիմություն? չհարմարվել կոնյուկտուրային այսինքն ուղակյոլեն ու փորձել տարանջատվել լինելով հստակ անդիմադի գործող իշխանությանը փորձել տարանջատվել անդիմադին այն հատվածից, որը կրկնում եմ իր բոլոր գոնե գլոբալ հինախտիրները ճշտում է իշխանության միջանցքներում եւ ինձ համար իդեպ ասեմ, ընդուններից չեն, ինչ որ անթած խոսում են, ինչ որ կառուցողական անդիմություն, հիմա նոր թեմա ինչ որ ձեվագիտումը դա ինքը դրան դեր կգան դեր կան մի վարկյան։ Ինչ եղավ երիակը իդեա ասեմ մենք երբ որ ավարտենք մեր ներկուսակցական քննարկումները որտեվ կրկնում են քուսակցյան ներսում մենք ինքներս բազմաթիվ հարցեր ունենք քննարկելու բազմաթիվ հարցեր ունենք parzabանելու այնպես չի որ ամեն ինչ անցավ գնաց եւ որեւե քննարկում տեղի չունենալու ջնջելու ենք եւ սկսելու ենք զրոյից մենք պիտի հետեւություններ անենք որ պիսի կարողանանք ճիշտ կառուցել մեր մարտավարությունը ինչ վերաբերում է երյակին այո երյակի հետ եւս մենք երբ որ դրա պահը եւ անհրաժեշտությունը երյակի մեր գործընկերների հետ Այս, մենք մեր քննարկումները կունենանք կքննարկենք որտեղ ով ինչ եւ ինչ սխալներ ցույց թույլ տվեց կամ թույլ չտվեց եւ կտեսնենք հնարավոր համագործակցության ըստ էության երյակի լուծարման մասին երյակի լուծարման մասին դեպք Բարգավաչայաստանը չի հայտարարել այդ մասին, եթե որքան հիշում եմ, որ երյակը արդեն չկա հայտարարել է երյակի այլ քաղաքական ուժերից մեկը, massaka միջոց հարումներից հրաժարվելու մասին Բարգավաչայաստանը չի հայտարարել, հայտարարել է երյակի այլ քաղաքական ուժերից մեկը, այնպես որ ժամանակը կգա, նաև երյակի մեր գործընկերների հետ մեր հարցերը քննարկելու եւ հնարավոր հետագա համագործակցության ուղիները նշելու Բարգավաճ Հայաստանը ասել է մենք քաղաքական դաշտում ճշնամիներ չունենք մենք երբ որ մենք մեղադրեցին ասեն որ ինչու Բարգավաճ Հայաստանը գնաց Սերժ Սարգսյանի հետ հանդիպ mass ամանադրական փոփոխությունները քննարկելուն ես այդ մեղադրանքը համարում եմ առնվազն ամեգսունակ որովհետև ես ես ելի եմ կրկնում մենք չենք պատկանելու եւ չենք պատկանում անդիմության այն տեսակին որը ասելու է որ քանի որ այս քայլ առաջարկում իշխանությունը ուրեմն դա մերժելի է երբ որ սերսարքսյանը ասում է որ օրինակ որ մենք մտահոգված ենք որ մեր ռազմավարական դաշնակից ռուսաստանը ծանր սպառազինություն է վաճառում ադրբեջանին ես ասում եմ որ ես համաձայն եմ այդ տեսակետի հետ եւ չեմ ասում որ ես համաձայն չեմ այդ տեսակետի հետ միայն դրա համար որ դա ասում է սերսարքսյանը որբիսի մտավախություն ունենալով որ իմ այդ հայտարարությամբ իմ համաձայնությամբ կարող եմ դառնալ ինչ որ կեղծ հրակական կարծիք ձևավորող ինչ որ մի խմբակի թիրախը արգելենայը ցանկ մեր մտքերի հանգուցալուծման այն ինչ հնչեց այս եթերում որ օտեր ինչ որցում հույսում են որ ժամանակը մոտենում է վ այն ամենայնիվ մեր ընդունենք որ բարգավաճայաստան քուսակությունը ամենանկատելիին որ փոխերը դա հրետորաբանությունն է քաղաքական ե համաձայն ճեմձեսը Թույլ տվեք ուրամնի վարնդերցը։ Լա, ավարտեք։ Կոչ եմ անում միասին պետական մտածողությամբ, ղակակականության, ղակակականություն որթե գրենք եւ կամած կամած այդ ճաշակնու ոչը որթե գրենք եւ անցնենք առաջ։ Այսօր է հնչել։ Բոլոր քննադատությունները պետք է հիմնավորվեն խոր համակոոմանի մասնագիտական գնահատականների վրա, այլ else անցել են այն ժամանակները, որ մեր քաղապարանոց քաղաքական ինչ-որ բաներ են քնչեսնում առանց մասնագիտական հիմնավորման։ Միքայել Մելքումյան Ես կարող եմ հարգելով մենք ազատ քուսակցություն ենք ես հարգելով Միքայել Մերքումյանի տեսակետը իր իր անձնական տեսակետը իրավունք ունեմ եւ համաձայնելու իմ այս կամային ցորձ ընկերոջ հայտած տեսակետի տեսակետի ես ասում եմ որ մեր դիրքորոշումները չեմ փոխվել։ Մենք գտնում ենք, որ երկրում լրջագույն համակարգային խնդիրները լուծված չեն, եւ այդ խնդիրները անպայմանորեն պիտի լուծվեն։ Եվ այստեղ, այս, այս դաշտում, որ քաղաքական ուժը, որ մեզ կլինի դաշնակից, մենք պատրաստ ենք տվյալ քաղաքական ուժի այդ համագործակցել, բայց այո, համաձայն է Միքայելի հետ, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ պիտի գնահատի իրավիճակը փոխվեր պիտի գնահատի տվյալ իրավիճակի իր հնարավորությունը, իր ռեսուրսը եւ իր հնարավորությունների ռեսուրս ասերը, որտեղես նկատի ունեմ ֆինանսական ռեսուրսները, իր ռեսուրսները եւ իր, իր իրավիճակի համաժեք Անիկայելեր եւ հայտարարություններ, բայց որ մեր ծզբունքերում որևէ բան չի փոխվել եւ մենք գտնում ենք, որ երկրում անրաժեշտ են լրջագույն արմատական փոփոխություններ եւ մենք գտնում ենք, որ էսպիսի արտավոր կուսակցական համակարքով գնալ ղարավարման խորթահանական մոդելի եւ առաջնային որոշումներ կայացնելու մանդատտալ մի խորթարանի, որի падկերը, մենք եւ դուք հրաշալի գիտեք, այստեղ լրջագույն արտաքին ներքին ռիսկեր կան նաեւ Ղարաբաղի հետ կապված, այստեղ մեր դիրքորոշումները մնացել են անփոփոխ։ Վերջինը։ Գնում ենք հերթական ընտրությունների այս պիսով։ Ես որևէ բան քաղաքականության մեջ չեմ ծածարում։ Վերջ չեմ կարող ասել։ Արտասահմանীয়ներ եթերում։ Այսօր իմ ծրոցակիցը Բարգավաճայաստան քուսակության նախագահ, ազգային ժողովի խմբակցության ղեկավար Նաերա Զորաբյանը։ Բարև Ձեզ։